Բարի լույս ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Ազգային ժողովի Իմքայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը երեք հաստատել է, որ քննարկվում է իրեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում դեսպան նշանակելու հարցը, սակայն վերջնական որոշում դեռ չկա։ Այժմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպանը Վարուժան Ներսեսյանն է, նա նշանակվել էր 2018 թվականի հոկտեմբերին։ Լիլիթ Մակունցը 2018 թվականին նշանակվել էր նախ մշակույթի նախարար, ապա մի քանի ամիս անց ընտրվեց պատգամավոր և ղեկավարում է Իշխող Իմքայլի խմբակցությունը։ Երեկ Մակունցը Հրայր Թամրազյանի կիրակնօրյա վերլուծական ծրագրի հյուրն էր։ Ըստ տեղեկությունների դուք արդեն ստացել եք ամերիկյան կողմի հավանությունը և շուտով պատրաստվում եք մեկնել Վաշինգտոն ստանձնելու ԱՄՆ-ում Հայաստանի արտակարգ լիազոր դեսպանի դիվանագիտական պաշտոնը, ինչը շատ մեծ պատասխանատվություն է։ Կարող եք հաստատել այս տեղեկությունը և կարող եք մեկնաբանել այն։ Ձեզ եմ շնորհակալ հրավերի համար, պարոն Թամրազյան, օրակարգում կա նման հարց, սակայն այն դեռևս քննարկման փուլում է, վերջնական երբ հստակեցում լինի, այդ ժամանակ հանրային հրապարակում նույնպես կլինի։ Բայց այդ ագրիման կոչվածը ասում են արդեն կա, կհաստատեք։ Ոչ, չկա։ Ուրեմն լուրը չափազանցված է, բայց հարցը օրակարգում կա, բայց դեռևս որևէ հաստատում չկա։ Տիկին Մակունցիս, դուք դիվանագիտական փորձ ունեք, եթե հարցը օրակարգում է, կներեք ես նաև այսպեսի հարց տամ, դուք դիվանագիտության որևէ փորձ ունեք և ընդհանրապես գիտելիքներ, հիմա պիտի սկսենք քննադատել, ես գիտեմ, որ դուք հրաշալի անգլերեն եք խոսում և տիրապետում եք անգլերեն լեզվի, բայց հավանաբար մարդիկ սկսեն ասել, ահա, ևս մի նշանակում անփորձ մի, ասենք, պաշտոնյա, պետք է ծառայի այդպիսի կարևոր դիվանագիտական պաշտոնում, խնդրեմ, մեկնաբանեք Տիկին Մակունց։ Ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում դեսպանները նշանակվում են դիվանագիտական նշանակումով կամ քաղաքական նշանակումով։ Քաղաքական նշանակումների համար որևէ սահմանափակում չկա։ Ինչ վերաբերում է իմ փորձին, ապա կարծում եմ այն հանրային է եղել խորհրդանական դիվանագիտության շրջանակներում։ Իսկ փորձը իհարկե չափազանց կարևոր է, սակայն որոշ դեպքերում ամենաառաջնային դերակատարումը չունի։ Դե իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ուր նոր դեսպան է պատրաստվում գործուղել Հայաստանը, նոր նախագահ Ջո Բայդենը միայն 5 օր է դեռ, որ պաշտոնավարում է։ Նա, սակայն, արդեն հասցրել է մի քանի կարևոր որոշում ստորագրել։ Միացյալ Նահանգները դարձյալ միացել է առողջապահության համաշխարհային կազմակերպությանը և կլիմայի մասին Փարիզյան համաձայնագրին։ Բայդենից ակնկալում են նաև, որ նա կվերականգնի Միացյալ Նահանգների ակտիվ դերակատարությունն աշխարհում։ Իսկ ինչ են ակնկալում Ամերիկայի հայկական կազմակերպությունները ԱՄՆ նոր նախագահից։ Ինչ ակնկալիքներ կարող ենք ունենալ ԱՄՆ-ի նոր նախագահից։ Well, շատ շիրակ է քրայր, որ նախագահ Բայդենը շատ ավելի կաչադեղյակ է հայկական հարցերու կծով, քան թե իր նախորդը։ Գիտենք, որ 30 տարվա ընթացքին իր սենատի մեջ, երբ որ վարած է սենատի առաքին հարաբերություններու հանձնաժողովը կամ արտարարության հանձնաժողովը, այդ ժամանակներու ընթացքին շատ ակտիվ ձևով աշխատած է թե Արցախի հարցի կծով, թե հայկական ցեղասպանության հարցի կծով, թե Ամերիկայի եւ Հայաստանի հարաբերություններու կծով։ Եվ այդ ժամանակներուն, եթե եղած է օրինակի համար 907-րդ Փանացևի քննարկումը եւ որդեգրումը 1952-ին, որ կգանխե ամերիկյան օժանդակություն թեպի Ադրբեջան, որովհետեւ Ադրբեջանը կշարունակեր եւ շարունակե ակտիվ ձևով իր հարցակումները եւ իր շրջապագումը Հայաստանի եւ Արցախի, եւ կամ եթե նայենք իր հայկական ցեղասպանության վերաբերյալ գեցվածքներու գտով թրագաներ եւ դեղյակեր, անշուշտ իր նախագահ Օբամայի փոխնախագահության ընթացքին սենարը համեմատաբար ավելի դարբեր էր, այն խոստումները, որ դեղի ունեցան Օբամայի կողմը, որ հայկական ցեղասպանությունը ճանչնա, դժբախտաբար չեղան։ Դեսանք, որ փայց շարունակվեցավ օրինակի համար Ամերիկայի օժանդակություն դեպի Արցախ, գաբերը կամաց-կամաց փարելավվեին։ Բայց ինչպես ասիք, ասվ վերջին 4 տարվան ընթացքին շատ հստակ շեղում եղած էր այդ ծրագիրներն Ամերիկայի և Հայաստանի միջև։ Դեսանք առաջին անգամ լալով 120 միլիոնն ավելի ամերիկյան
ռազմական օժանդակություն դեպի Ադրբեջան, ադոր հետևանքները սկացինք, սեպտեմբերին սկսյալ հարձակումներու Թուրքիոյ Ադրբեջանի գողմե հարձակումներու գծով, դեսանք նախկինը թեմ գենա ամերիկյան օժանդակության դեպի Արցախ, եւ դեսանք ընդհանուր լրությունը, բացակայությունը ընդհանրապես այս ճգնաժամային պատերազմի օրերուն. Բայդենին ինչ կսպասենք, Քաչատրյանի այս հարցերը մենք մեր առաջնահերթությունները շատ հստակ օրենտերած ենք. 250 միլիոն ինպաստ Հայաստանի եւ Արցախի պախստականները վերապնակեցնելու, վերաշինելու Արցախը, ավելի հստակ ռեգավարություն բանի գողմե, Բայդենի ռեգավարության գողմե յախքի Մինսկի համանախագահության ծրագիրներուն մեջ շատ կարևոր թեր հոսքը խաղա նաեւ ուրեմն ռազմակերիներու վերաթարցը, թե յախքի Մինսկի համանախագահներու միջոցով, թե միջազգային գարմիր խաչի գծով, եւ նաեւ հստակ բաժամիջոցներ տնել բանի վերաբերյալ Թուրքիո վրա եւ Ադրբեջանի վրա, որոնք շատ պատերազմի ընթացքին ոչիրներ կործած են անմեղ Արցախի ժողովրդին թեմ, օգտագործած են ռազմամթերք, որոնք միջազգային մագարտակի վրա հրամանչունին օգտագործելու, օգտագործած են քիմիական դարբեր ռազմամթերք ընդեմ Արցախի, ասոնց համար վերաբերյալ շատ հստակ ամերիկյան օրենքներ կան եւ բաժամիջոցներ գնան թվիլ, թե Թուրքիո կառավարության վրա, թե Ադրբեջանի կառավարության վրա։ Այս առաջնահերթությունները արդեն հայտարի հաստախումը ներկայացուցած է, ամերիկա հայ քաղաքը ներկայացուցած է իր նամակներով, նամակներով միջոցով, եւ պիտի աշխատենք այսօրուն թե ճաշնակցային մարտակի վրա, թե կոնգրեսական մագարտակի վրա, որպեսզի իրականացնենք։ Իրանի արտգործնախարարը կիրակի օրը մեկնել է Բաքու, որտեղից սկսում է իր տարածաշրջանային այցը։ Այսօր բանակցությունները Ադրբեջանի քաղաքական ղեկավարության հետ են լինելու, վաղն արդեն Մոհամադ Ջավադ Զարիֆին կընդունեն Մոսկվայում, ապա Իրանի արտգործնախարարը կմեկնի Վրաստան, Հայաստան եւ այցը կավարտի Թուրքիայում։ Օրակարգում Ղարաբաղի տնտեսական համագործակցության եւ տրանսպորտային միջանցքների հարցերն են։ Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գերատեսչության ղեկավար Մոհամադ Ջավադ Զարիֆը տարածաշրջանային այց է կատարում, առաջին կանգառը Բաքվում է։ Ինտերֆաքս Ադրբեջան լարատվական գործակալության փոխանցումը Զարիֆին կընդունեն Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաները, այդ թվում փոխվարչապետ Շահին Մուստաֆաևը եւ արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը։ Բանակցությունների ընթացքում կողմերը քննարկելու են տարածաշրջանում տնտեսական համագործակցության հեռանակարը, Ղարաբաղյան խնդիրը եւ Իրանի համագործակցությունը տարածաշրջանի 6 երկրների ձևաչափով ստեղծվելիք հնարավոր պլատֆորմի շրջանակներում։ Զարիֆը կանդրադառնա իրանական ընկերությունների մասնակցության հնարավորությանը, պատերազմից հետո ադրբեջանական կողմի հսկողության տակ հայտնված տարածքների տնտեսական վերականգնման աշխատանքներին։ Ադրբեջանից Զարիֆը կմեկնի Ռուսաստան, ապա Վրաստան, Հայաստան եւ վերջում էլ Թուրքիա։ Իրանի արտաքին գերատեսչության մամլո վարչության ղեկավար Սաեդ Խաթիբզադեհը ասել է, որ Մոհամադ Ջավադ Զարիֆի ղեկավարած պատվիրակությունը հարևան 5 երկրներում կքննարկի երկկողմ հարաբերություններն ու տարածաշրջանի ընդհանուր կացությունը։ Օրակարգում Կովկասի իրավիճակն է, համատեղ նախաձեռնությունները, իրանական պատվիրակությունը, տարածաշրջանը մեկնում խաղաղության եւ կայունության գաղափարները առաջ տանելու համար, ասել է Խաթիբզադեհը։ Ինքը Զարիֆը վերջերս հարցազրույց է տվել Ախարին Խաբար լրատվական կայքին։ Այցի նպատակն է աջակցել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը, հաղթահարել ճգնաժամը, ասել է Զարիֆը։ Ռուսաստանի մայրաքաղաքում հունվարի 26-ին Զարիֆին կընդունի նրա պաշտոնակից Սերգեյ Լավրովը։ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան ասել է, որ Ղարաբաղյան խնդրից զատ Լավրովը եւ Զարիֆը կանդրադառնան Իրանի եւ գերտերությունների միջև 2015 թվականին կնքված միջուկային համաձայնագրին, ինչպես նաեւ Սիրիայի, Աֆղանստանի եւ Պարսի ծոցի զարգացումներին։ Այսքանն էր այս ժամի համար, լուրերի հաջորդ թողարկումը կեսօրին է։